Ադրբեջանը Հունգարիայի միջնորդությամբ 3 Հայաստանին է վերադարձրել նոյեմբերի 16-ի բախումների ժամանակ գերեվարված 5 հայ զինծառայողի։ Հունգարական պատվիրակության օդանավակայանում ողջունել է փոխարտգործնախարար Պարույր Հովանիսյանը, որն իր խոսքում բարձր է գնահատել հունգարական իշխանությունների կողմից արված մարդասիրական քայլը։ Արտգործնախարարի տեղակալը շնորհակալություն է հայտնել նաև Հայաստանին 100 000 տեղաչափ AstraZeneca պատվաստանյութ տրամադրելու համար։ Նկատենք, որ Հայաստանի և Հունգարիայի միջև դիվանագիտական հարաբերությունները կասեցվել են 2012 թվականից։ 2004 թվականին Հունգարիայում հայ լեյտենանտ Գուրգեն Մարկարյանի սպանության համար դատապարտված Ռամիլ Սաֆարովի Ադրբեջան արտահանձնումից հետո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի կառավարության ղեկավար Միխայել Միշուստինի հետ, քննարկել են Եվրասիական տնտեսական միության շրջանակում հայ-ռուսական առևտրատնտեսական համագործակցության և ինտեգրացիոն փոխգործակցության օրակարգային հարցեր։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների արթիվ պետական կառավարման համակարգի ներկայացուցիչների համար կազմակերպված ընդունելությանը։ Փաշինյան իր խոսքում նշել է. «Մեր մեծագույն մարտահրավերը արտաքին անվտանգության ապահովումն է, որը միայն բանակի և զինված ուժերի գործառույթը չէ, այն նաև պետական մարմինների գործառույթն է»։ Փաշինյանն անդրադարձել է ներքին անվտանգության գործոններին, մարտահրավերներին և շեշտել ուժային կառույցների կարևորությունն այս հարցերի լուծման գործում։ Շատ մեծ և վտանգավոր մարտահրավերներ են կանգնած և պետք է արձանագրել, որ մենք կարողացանք կառավարել այդ մարտահրավերները, իհարկե դա հեշտ չտրվեց և այդ մարտահրավերի կառավարման գործում էական է, առանցքային է բոլոր ներկաների, մեր պետական բոլոր մարմինների, տեղական ինքնակառավարման մարմինների կատարած աշխատանքը, և այդ աշխատանքի համար իսկապես շնորհակալ եմ ձեզանից։ Մենք ընդ որում այդ մարտահրավերները հաղթահարելով ոչ միայն չվնասեցինք Հայաստանի որպես ժողովրդավարական երկրի միջազգային համարումը, այլև ընդհակառակը էլ ավելի ամրապնդեցինք։ Մարդիրավունքների պաշտպան Արման Թաթոյան նահազանգում է Սյունիքի մարզի Գորիս համայնքի Որոտան գյուղում ադրբեջանական տեսախցիկները անօրինական վերահսկողության ներքո են պահում բնակիչների տները, մարդկանց անձնական և ընտանեկան կյանքը։ Նա գրառում է արել Facebook-ում, շեշտելով, որ հիմա ադրբեջանական տեսախցիկների ներքո են գյուղի 4 տներն ու ձկնաբուծարանը։ Գորիս կապան ճանապարհի մի հատվածում էլ կա առնվազն 10 տեսախցիկ, որոնք վերահսկում են քաղաքացիական բնակիչների տեղաշարժը, հայտարարում է օմբուդսմանը։ Անօթաչու թռչող սարքերի արտադրությամբ զբաղվող իսրայելական Aeronautics ընկերությանն ու 3 ավակ աշխատակիցներին մեղադրանք է առաջադրվել, քանի որ նրանք հաղթել են պաշտպանողական արտադրանքի արտահանումը կարգավորող օրենքը։ Հենց այս ընկերությունն էր, որը 2017 թվականին հայտնվել էր սկանդալի կենտրոնում այն բանից հետո, երբ պարզվել էր, որ Aeronautics-ի բարձրաստիճան ներկայացուցիչները ադրբեջանի պահանջով իրենց արտադրած ATS-ներն այդ երկրին վաճառելուց առաջ փորձարկում էին Արցախում հայկական դիրքերի ուղղությամբ։ Թուրքական կողմը նկատում է, որ Բաքուն դրական վերաբերմունք ունի Անկարայի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում, Էրդողանն այդ հարցում շատ զգայուն է, հայտարարել է իշխող արդարություն և զարգացում կուսակցության մամուլի քարտուղար Օմեր Չելիքը։ Նրա խոսքով կարգավորման ճանապարհին առաջին քայլը կարող են լինել Անկարա-Երևան չարտերային չվերթները, որոնք դադարեցվել էին 2019 թվականից։ Չելիքն ասել է, թե Թուրքիայում հույս ունեն, որ Հայաստանը կհրաժարվի իբրև թե օկուպացիոն քաղաքականությունից։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ծրագրում է այսօր հեռախոսային բանակցություններ վարել ռուս գործընկերոջ Վլադիմիր Պուտինի հետ, տեղեկությունը փոխանցում է CNN-ը, հղումանելով Սպիտակ տանը։ Վաշինգտոնը հայտնում է, որ զրույցն անցկացվել է ռուսական կողմի նախաձեռնությամբ։ Սանկտ Պետերբուրգում կայացած բանակցություններից հետո Ռուսաստանի և Բելարուսի նախագահները որոշել են հոկեյ խաղալ։ Պուտինի և Լուկաշենկոյի հետ սառույցեն դուրս եկել խորհրդային հոկեյի լեգենդները։ Խաղից առաջ Բելարուսի նախագահը նրանց պետական շքանշաններ է հանձնել։
Վարշավայում մեկնարկած կայծակնային շախմատի բլիցի աշխարհի առաջնությունում 3 կայացած 12 տուրից հետո առաջին տեղը միազնյա գլխավորում է Միացյալ Նահանգները ներկայացնող հայ ազգի շախմատիստ Լևոն Արոնյանը։ Նա վաստակել է 10 միավոր։